Նիկոլ Փաշինյանը քննելուց անգամ պետք է հասկանա, ականջին պետք է օգ լինի, որ ինքը ավելորդ է կառավարման, պետական կառավարման համակարգի բարձրագույն այդ ատյանում։ Նիկոլ Փաշինյանը գողացել է հայ ժողովրդի պատիվը, արժանապատվությունը ու ամենակարևորը հայրենիքը։ Ինքը ամեն վարկյան հայրենիքից մի պտղունց նվիրում է Ադրբեջանին, նա օր առաջ, վարկյան առաջ պետք է հեռանա։ Ինչ վերաբերում է այս ակցիային, երեք էլ ասում էին, որ պայքարը ամեն օրը, պայքարը այսօր էլ է պայքար, վաղն էլ է պայքար, մեր բոլոր քաղաքացիները, երիտասարդները պայքարում են, բայց ուզում եմ արդեն որպես հեռուստատեսյան աշխատակից ասեմ, այսօր քիչ առաջ տեսանյութերում տեսա, Նիկոլ Փաշինյանը ստախոս է բոլոր առումներով, առաջին օրվանից, ինչ որ եկել է իշխանության, ինչ խոստացել է, սուտ է խոսել։ Եթե նա որևէ կայքով, որևէ հեռուստակայանով էլ անգամ լսում է, Նիկոլ, դու սուտ խոսեցիր անգամ խոսքի ազատության առումով, տեսներ այսօր քո ոստիկանները հեռուստաընկերության օպերատորին ինչպես էին քաշ տալիս ոստիկանական մեքենա, դու ես պատասխան տալու այն տեխնիկայի համար, որն այսօր կորել է, դու ես պատասխան տալու այդ տեսախցիկների առաջ, որ կոտրվել են, ուղղակի այդքին բռնատիրության, թավշյա բռնատիրությունը Նիկոլ Փաշինյանի, ի տարբերություն մնացած բոլոր բռնատիրությունների, ունի ևս մի տար, դա դավաճանի թավշյա բռնատիրությունը, մարդ կարող է իշխել, դիցուք Չիլիում Պինոչետը կարող էր իշխել, բռնատիրություններ հաստատել, բռնում էր, գնդակարում էր, վերմաններ ենթարկում, բայց հիմնավորում էր իր երկրի տնտեսության զարգացման կամ ինչ-որ հիմար մի բանով, բայց Նիկոլ Փաշինյանի բռնատիրությունը հիմնավորվում է հայրենիքը ծախողների դեմ ըմբոստացումով, սա եզակի է, սա թերևս պատմության դասագրքերում գրվում է։ Պարոն Մանուկյան, տեսեք, դուք նշում եք կուսակցությունները, ինչու են հարավակները դադարեցրել, կլինեն էլի։ Դիմեք 17 կուսակցություններին, բայց ես ինչքան գիտեմ, չեն դադարեցրել։ Պարոն Մանուկյան, դուք նշում եք, որ ոստիկանական ուժերը բռնություն են կիրառել, սակայն նաև տեսնում էինք, որ ակցիայի մասնակիցներից մի քանիսը բարձրացել էին օրինակ տրոլեյբուսի վրա, այսքանները ինչպես է գնա։ Լավ էին արել բարձրացել, բարձրացողները մեկն էլ իմ տղան է եղել, լավ է արել Հայաստանում ցանկացած մեթոդ այսօր, այգին, այսպես ասեմ, վերցրեք կշերքի երկու նժար, դիցուք հանրային տրանսպորտի երթևեկի խափանում մեկը, որ բարձրացել է տրոլեյբուսի վրա, եւ այսօրվա քոչվող Բերձորի բնակիչներ, ովքեր անտեր են, չգիտեն, Նիկոլ Փաշինյանը նրանց տեր չի դառնում, տեր չի դառնում մեր ռազմագերին, տեր չի դառնում անհետ կորած մեր զինվորներին, նրանց ծնողներին, որևէ մեկին, Նիկոլ Փաշինյանը ամեն օր թույն է ներարկում, հիմա էլ թույն է ներարկում զինված ուժերի դեմ, մարդկանց ուղղորդում է զինված ուժերի դեմ, իր պեյքերով սկսել է զինված ուժերի դեմ, զինված ուժերի հրամանատարական կազմի դեմ, բանակի դեմ արշավանել, միայն ինքը չոր դուրս գա, այդ երկու նշարների մեջ տեսեք, կարող եք համեմատություն անել։ Պարոն Մանուկյան, մի քանի օր տևած հացադուլը դուք դադարեցրեցիք, միայն երբ երեք ուշերեկոյան ձեզ այցի եկավ վեհապար հայրապետը, ինչ էր ասում հայրապետը և ինչպես է վերաբերում երկրում դիրող այս իրավիճակին։ Քաղաքական զրույց կարճ եղավ, բայց վեհապարն ասել, որ պայքարի տարբեր ուղիներ կան, կյանքը պետք է շարունակվի, դուք կյանքով պետք է շարունակեք, բայց նկատի ունեցեք, որ վեհապար հայրապետը եթե պաշտոնապես հայտարարություն չի արել կամ մայրաթորը չի արել, հիշեք մայրաթորի բազմաթիվ սպասավորներ, այդ թվում դիվանապետ, այդ թվում թեմերի առաջնորդներ, շատ կտրուկ հստակ արտահայտվել է, որտեղ հայ առաքելական եկեղեցին ժողովրդից առանձնացած չէ, հայ առաքելական եկեղեցին ժողովրդի մասն է, եւ ի տարբերություն դիցուք օրինակ դպրոցից հեռանալ պահանջող կրթության եկեղեցականին հեռանալ պահանջող կրթության գիտության երկար անունով նախարարության նախկին նախարարի բանակի չտարայած նախարարի, որն այդպես էլ բանակին որևէ մազաչափ օգուտ չտվեց զինված ուժերին, հայ առաքելական եկեղեցու բազմաթիվ սպասավորներ, գնդերեցներ, եպիսկոպոսներ, արքեպիսկոպոսներ, մեկը զենքը ձեռքին, մեկ Աշոտ Երկաթի Խաչը ձեռքին, առաջինից մինչև վերջին օրը առաջնագծում։ Պարոն Մանուկյան, հացադուլի ավարտից հետո ի վերջո դուք պայքարի որ ուղին եք ընթրել, լրացուցիչ փորձել, որ բոլորը թե կարող է միանալ, դուք բոլոր կարող եմ հոդված գրել, կարող եմ եթեր մտնել, կարող եմ ցույցի մասնակցել, կարող եմ ձերբակալվել, կարող եմ տրոլեյբուսի գլխին կանգնել, կարող եմ Նիկոլ Փաշինյանի Շարասյան դեմ պարկել, շատ ավելի բաներ կարող եմ։ Պարոն Մանուկյան, մի հատ հարց, ինչ վերաբերվում է Սպյուրքին, մենք նկատում ենք, որ բավարարաչափ այսպես դժգոհություն չկա Փաշինյանի իշխանության դեմ, դա ինչի է վերաբերվում։
Սակո ջան, չգիտեմ, հայացքդ որ կողմ է սուղում։ Առհասարակ, ընդհանրապես Սպյուրքում չկա պահանջ, ոնց որ Հայաստանում։ Ես ընդհանրապես չեմ սիրում, երբ որ լրագրողները հաստատում են անում, հետո խնդրում եմ, որ դրան պատասխան։ Սևենք հարց եմ տալիս, որ չկա։ Սպյուրքի արձագանքը կարծում եմ տեսանելի է, եւ կառույցների, եւ քաղաքական, նաեւ կրոնական, նաեւ բարեսիրական կառույցների անհատ գործիչների, որովհետև այս անցնող երկու ամիսներին Հայաստանի կառավարությունը, Հայաստանի հիմնադրամը, Հայկակ Արշամյանը, իմ լավ բարեկամ, խափեցին Սփյուռքին, դրամավակներ կազմակերպեցին, որևէ վարկյան չասելով, որ դա կարող է ուղղվել պետական բյուջե, խափեցին շատ առումներով, խափեցին նաև տեղեկատվական դաշտում, ինչպես մեր բոլոր հայրենակիցներին, եւ մի քիչ լայն բացեք աստերով, տեսեք ռուսահայության վիճակը, գլխիկորեն մարդիկ գլխիկորեն ման գալիս, մի գողի պատճառով, Նիկոլ Փաշինյանի պատճառով։ Շնորհակալ եմ, ես չեմ քարնել։